Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք, մինչև վերջ Ադրբեջանում սարսափելի մտնոլորտ է տիրում, Ալիևը իր բանակին նահանջ հրաման է տվել, իրանցները գրոխում են։ Թուրքիայի նախագահին է զանգել Ալիևը, Էրդողանի հետ զրուցել են վերջին դեպքերի մասին, նաև խոսել են իրանական այս վտանգավոր գործողությունների մասին, իրենք զարմացան, որ Իրանը ինչպես կանգնեց Հայաստանի կողքին։ Այդպես չի հայտարարվել, որ Իրանը, տեսեք, զորք է հանել եւ այլն, բայց փաստացի նայեք իրավիճակին։ Լեռնային Ղարաբաղում կրակոցներ ու Իրանը հանեց զորքը, տեղակայեց Ադրբեջանի այդ սահմանին։ Ադրբեջանին ասավ. «Այսօրվանից եկեք, երթևեկեք իմ տարածքով, բայց վեր ընկեք ձեր տեղը, հայերին մի ճնշեք»։ Իսկապես սա հզորություն էր, եւ այս հզորությունը մենք տեսանք ու արդեն հասկանում ենք, որ մենք մենակ չենք, ինչքան էլ, հա, ասենք, Իրանն էլ այդտեղ իր շահը ունի, Սյունիքով գալիս են, գնում են եւ այլն։ Ռուսներն էլ ունեն իրենց շահը, բայց ռուսները թքած ունեն մեր երկրի ու պետության վրա։ Եվրոպացիները ընդհանրապես իրենք չեն էլ մտածում Հայաստանի մասին։ Կարևորը Ադրբեջանից նավթը ստանան ու շարունակեն Ռուսաստանի դեմ պատժամիջոցներ ընդունել։ Հիմա էլ Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցներ են մտածում, օրինակ Ռուսաստանի Իրաշնության քաղաքացիները այլևս չեն կարողանա ստանալ Շենգեն վիզա, այսինքն Եվրոպա մուտք չեն ունենալու։ Սա Ռուսաստանի Իրաշնության քաղաքացիների վրա ոչ թե ազդելու է, այլ Ռուսաստանի Իրաշնության քաղաքացի լինելը դարձնելու է ողբերգություն։ Մարդիկ, որ ծնվեն և գիտակից տարիքում իմանան, որ իրենք ռուս են, Ռուսաստանի Իրաշնության քաղաքացի են, իրենք սեփական անձը ատելու են, որովհետև ռուս լինել նշանակում է այս աշխարհում պատժված լինել, բոլոր սանկցիաների տակ լինել, բայց այդ սանկցիաների մեջ Պուտինը կարողանում է շարունակել այս մարդասպան գործողությունը, մինչև վերջ կրակոցներ, Ուկրաինայի վերացում եւ այլն։ Մենք տեսնում ենք, ինչ է կատարվում Ուկրաինայում։ Զելենսկին դիմակայում է, բայց Զելենսկին այն նախագահը չէ, որը կարող է հաղթել այս պատերազմում։ Ուկրաինացիները մտածում են, որ հաղթելու են, բայց այդպիսի բան չկա։ Ռուսաստանը իր վերջին զենքն էլ կհանի, կկրակի, բայց Պուտինը իր անունը չի գցի աշխարհով մեկ։ Նա այս գործողություններից հաղթած է դուրս գալու, ուզում է 100 հոգի մեռնի, ուզում է 100 000 հոգի մեռնի։ Սա պետք է հասկանա ամբողջ աշխարհը, որ ելք չկա Պուտինը, ինքը ծնկի չի գալու։ Ինչ ուզում է լինի, ուզում է Ռուսաստանի Իրաշնությունը այսպես տարիներով Ուկրաինայի դեմ պատերազմի, ինքը կպատերազմի, տարիներ կսպասի, բայց իհարկե հասկանում ենք, որ այս ամենի վերջը դրված է մինչև մյուս տարվա գարուն։ Ռուսաստանը պատրաստվում է վերջնակետ ներկայացնել Ուկրաինայի։ Վերջնակետը լինելու է հետևյալ կերպ. զորք են ավելացնելու, զենք են ավելացնելու և 5-10 անգամ ճնշումը մեծացնելու են Ուկրաինայի դեմ։ Այդ դեպքում դժվար թե Ուկրաինան մեկ օր ավել դիմակայի։ Ուկրաինային այս տրամադրված զենքերը փրկեցին այս ընթացքում, եթե դրանք չլինեին, Ուկրաինան լուրջ խնդիրներ էր ունենալու, և իհարկե հասկանում ենք նաև մեկ բան, որ այնպես չէ, որ Ռուսաստանը այդպես ընկավ կամ ընկնողն է։ Ռուսաստանին ասես Լեռնային Ղարաբաղում են կրակում կամ Հայաստանի սահմանին, ասի, որ դա իրեն չի հետաքրքրում, բայց որ իմանա Ուկրաինան իրենց զորքից մեկ կրակոց ավել է կրակել, Պուտինը կարող է հանի ամենավերջին հզոր ծանր տեխնիկաները ու 1-2 քաղաք 1 գիշերվա մեջ վերացնի եւ իր սիրտը հովացնի։ Մնացած բոլոր պարագաներում Հայաստանի մասին մտածող պետություն, այս դեպքում տեսանք Իրանին, մարդիկ նորմալ հազգացրեցին Ադրբեջանի, զորքը բերին դրին, որ հենց ժամանակը գա, իրենք իրենց գործը կարողանան կազմակերպել, շատ ճիշտ, և իհարկե նաև մեր բանակին թող սա ուշ տա, որ տեսնեն, թե իրենք մենակ չեն, նախ հայ ժողովուրդն է բանակի մեջքին կանգնած, և հետո էլ կան բարեկամ պետություններ, որոնց քայլերը ամեն ինչ արդեն ասում է։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն միջազգային հանրությունը կարծես ոտքի է կանգնել ու արձագանքներ կան Ամերիկայից։ ԱՄՆ գլխավոր քարտուղարը հայտարարել է, որ իրենք անհանգստացած են Ղարաբաղում կատարվող իրավիճակի վերաբերյալ։ Դեռևս սա սկզբնական հայտարարությունը, եթե Փաշինյանը հայտարարեց, որ ինքը ռուս խաղաղապահներից այնինչ ակնկալում էր չի ստանում, կամ դա տեսանելի չէ։ Իրականում բոլորն էլ հետևում են, թե ինչ է կատարվում Ղարաբաղում,
բոլորն էլ գիտեն ռուսները ինչ են անում։ Եթե կարնի ասի, որ ռուսները իրենց արջև դրված խնդիրները կատարում են թերի, Ամերիկայի ու Ֆրանսիայի համար դա արդեն իսկ ազդակ է, որ բերեն իրենց զորքերը մտցնեն Ղարաբաղ։ Եթե նույնիսկ ամերիկյան զորք չլինի, ֆրանսիական զորք լինի, երկու զորքեր լինեն, իրենք մրցակցության մեջ են լինելու ավելի ու ավելի լավ աշխատելու համար։ Ռուսներին ձեռք կտա ցույց տալ, որ իրենք են լավը, ֆրանսիացիներին ձեռք կտա ցույց տան, որ իրենք են լավը, և իրենք պահպանում են իսկապես խաղաղություն հենց դրա համար, որ եկել են այդ ամեն ինչը պարզ հասարակ կատարում են իրենց առջև դրված խնդիրները, ոչ թե այսօր այն ինչ անում է Ռուսաստանը։ Սա չտեսնված է, ինչպես կարելի է պատկերացնել մի դեպք, որ խաղաղապահների մեջքի ետևում թշնամի կարողանա ռազմական գործողություններ ծավալ։ Աշխարհի որևէ երկրում նման դեպք չի գրանցվել, և դժվար է գրանցվի, ասում ենք սա հայեր ետ է միայն այսպես պատահում։ Հայերը այնպիսի բախտ ունեն, որ դաշնակիցը այսօր դարձել է թշնամի կամ թշնամու դաշնակից, չես հասկանում իսկապես թշնամիտ ով է, որովհետև շատ-շատ են թշնամիները։ Ռուսաստանի նման վերաբերմունքը ուղղակի անմարդկային է, որևէ երկիր իր դաշնակցի նկատմամբ նման վերաբերմունք հաստատ չի ցույց տա։ Եթե ցույց տա, այլևս այդ դաշնակից ասվածը, այդ դաշնակից բառը գոյություն ունենալ չի կարող։ Եվ հասկանում ենք նաև մեկ բան, որ Ռուսաստանը Ադրբեջանի համար ինչ-որ ճանապարհներ է ուզում բացել դեպի Լեռնային Ղարաբաղ, դեպի Հայաստան, այդ ճանապարհների փոխարեն կապ պայմանավորվածություն։ Ոչ մեկ չի ասում, այդ ինչ էր քննարկում Պուտինը Ալիևի հետ պատերազմից օրեր առաջ, պատերազմի նախորդին, այդ ինչ էին ստորագրում, եթե ինչ-որ բան ստորագրվել է ու համաձայնվել են, կա այդտեղ Ադրբեջանի ու Ռուսաստանի շահ։ Ադրբեջանի շահը Ռուսաստանից միայն ակահայկական վերաբերմունքն է, որից օգտվելով Ադրբեջանը կկարողանա Հայաստանի լուրջ խնդիրների առջև կանգնեցնել, ինչը որ հիմա ինքը անում է փաստորեն։ ձեռք բերված պայմանավորվածությունը լիարժեք կատարված է և հասել է իր իրական նպատակին, որի համար հենց ռուսներն ու ադրբեջանցները պայմանավորվել են ռուս-ուկրաինական պատերազմից անմիջապես առաջ։ Թե դա կապ ուներ ռուս-ուկրաինական պատերազմի հետ, դժվար ենք կարողանում պատասխանել այդ հարցին, որովհետև այնպես չէր, որ Ադրբեջանից բաներ էին կախված, բացի իհարկե նավթի վաճառքից։ Ռուսաստանը սկզբից հաշվարկել էր, թե ինչ պատժամիջոցներ կարող են իրենց դեմ կիրառել, իհարկե իրենց պատկերացումը շատ փոքր է եղել, հիմա հայտնվել են ծայրահեղ ծանր վատ վիճակում, բայց ամենայն դեպս նավթի առումով հաշվարկներ էին արել, որ իրենք գազն ու նավթը Եվրոպայի համար ինչ-որ ժամանակ կանջատեն Ադրբեջանը։